Շնորհավոր ծնունդդ երկիր մեդիա։ Երկիր մեդիան այն հեռուստատեսությունն է, որ ամենաշատն է մեր ոլորտում, այսինքն մշակույթում եւ գրականության մեջ արձագանքել իրադարձություններին։ 10 տարեկան այն տարիքն է, երբ արտահայտում է նաեւ չարաճճություն եւ անխոհեմություն։ Կարծում եմ լրկվածության, լրության տարիները մեզնից, հայաստանյան հասարակությունից տարան մեր կենսատարածքը։ Չարը նվաճել է մեզ, եւ այդ անխոհեմությունը կբերի ազատագրման։ Եվ կարծում եմ, սա հենց երկիր մեդիայի գործն է։ Շարունակիր գործը երկիր մեդիայի։